մենք արդ երթիկի երթով աշխատող մարդիկ ենք, աշխատում գալը մեզ տեղ ուտում ենք, որինակ ես երկու ամիս է դի արդներնեղն է Երուսաստան, ու չեն թողնեմ, հեջ մեծ է, մեկ ուսացուցել են տունը մնա, ես էլ հեջ բան չունիմ, ես էլ ինչ որ կա, այսիք, սա Ռուսաստանի փողերով է սարկած, Վրաստանի փողերով չի սարկած, հեջ բան եմ, 204 լարի գրել էր գազը, այսինքն 200 խորանարդին չեն եմ, 96 լարի չեն եմ, ես շատ եմ գրել, նու հետ են հետ արդեն քիչն ադի, վերջը տակնեմ է, որնակ հեմի ես մեկ հանի մոր հետև էլի դիմուծ եմ, զետը կրնայանի 150 լարի գրել է, էլի, չունիմ, չի դիտամ, ով էլ ու եկավ դուրս ընձեմ փողուզեց, կրնա մոտ գցավ, գազը սանջատեց, ինչ-որ մեր բանում, կրնա խնդիրներանը շատ մեծ, ես որ փողն նախատեսել է ճամփու փողը, երթայի, ու ճամփեով մերոնք էստեղ ապրին, հետիք արդեն ես կերը պրծել եմ, չի քայլ, ասեմ ձեզ, սոդը մե հող չունիմ, մե սոդը ինչ է կոնկրետ, բայց մարդիկ ունին 300-400 հեկտար, ծախը մեն 40-50 հազարի թրքերին, ապրում են պարկաստեղ, ինչի հետ որ են մեզի չի հասնեմ, 5-6 հեկտար, 10 հեկտար, ես ծախսել եմ, բան չունիմ ասելու, ես հետիկ 2 տարի է ծախսել եմ ու տվել եմ, բայց հեմի չի կա, բրնավորնով, բրնավորի աղբեր, տանեմ կոխը մեն 4 տարի, 4 պատի մեջը, հացը տալում են, ասում են կեր օր չի մեռնիս, ասում են գնացեք մտեք դուշ չելիք ու էջ բան չեն ենեմ, այդպես եղնում է, չի եղնում այդպես աղբեր. Այստեղ ֆիրմա սերեմիս պահել էի խոզեր շատով, մինչև 150-ատ պահել եմ, էլի, 2017 թվին հեղավոր շատ տվան մեջ 120-ը հատ խոզ սատկեցություն, ում գա պարտքերի տակ երդիցեն է դեղ է Ռուսաստանի վրա է, աշխատել է մարդը, մի պագել են էլ չեմ կնամ, էչ նա դուսել են նա էլ կնում եմ, որ պարտքեր ունիմ, ասկնում ես, չեմ է կնամ, արնեմ լսնեմ,